Բարև ձեզ, օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին MJ News-ն է։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Ջուդիչուն Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ է պահանջում։ Նոր տարի, նոր օրենքներ Կալիֆոռնիայում։ Լոս Անջելեսում 2022 թվականը կհիշվի որպես անցումների եւ հաղթանակների տարի։ Ամերիկան ջանում է կանխել Իրանական անօթաչուների ծրագիրը։ Ռուսները տապալել են Լաչինի միջանցքի հարցով բանաձևի ընդունումը։ Հայաստանը դիմել է արդարադատության միջազգային դատարան։ Լաչինի միջանցքի արգելափակման 19-րդ փուլն է։ Միացյալ Նահանգների կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի անդամ կոնգրեսական Ջուդի Չուն անհրաժեշտ է համարում պատժամիջոցներ Ադրբեջանի դեմ։ Հաշվի առնելով այն փաստը, որ նրանք բացահայտ հարձակվել են Արցախի վրա, 907 բանաձևը չպետք է չեղարկվի, որով Ադրբեջանը օգնություն է ստանում Վաշինգտոնից։ Ամերիկայի ձայնի հետ զրույցում նշել է կոնգրեսականը. «Մենք պետք է համոզված լինենք, որ Ադրբեջանը իրականում առարեսվում է հետևանքներին իր գործողությունների համար»։ Սակայն առաջնայինը Արցախցի ներին սնուն, դեղորայք եւ կարեւոր պարագաներ մատակարարելն է նրանց կենսունակությունը ապահովելու համար։ Հետևանքները կլինեն շատ աղետալի, եթե նրանք չբացեն այդ միջանցքը, ասում է կոնգրեսականը։ Ներկայացուցիչների պալատի վերահսկիչ հանձնաժողովի անդամ հանրապետականները խոստացել են պատասխանատվության ենթարկել ներկայիս վարչակազմին ընտանեկան բիզնեսի վրա նախագահ Ջո Բայդենի ազդեցության համար։ Վերահսկողությունը եւ պատասխանատվությունը կհետևեն, Թվիթերյան միկրոբլոգում հայտնել են վերահսկիչ հանձնաժողովի հանրապետականները։ Օրենսդիրներն ասում են, որ Սպիտակ տունը արգելափակում է կոնգրեսի հետաքննությունը մի քանի հարցի շուրջ, ներառյալ ժամանային ճգնաժամը, ֆենթանիլի մաքսանայնությունը, զորքերի դուրսբերումը Աֆղանստանից, կորոնավիրուսի ծագումը եւ Բայդենի ազդեցությունը իր ընտանիքի անդամների բիզնեսի վրա։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի բյուջետային հանձնաժողովը հրապարակել է նախկին նախագահ Դոնալդ Թրամփի հարկային հայտարարագրերը։ 2015-ից 2021 թվականի հայտարարագրերը փոխանցվել էին ֆինանսների նախարարությանը, հիշեցնենք։ Նախկին նախարարը հրաժարվել էր հրապարակել հայտարարագրերը դատարանում բողոքարկել պարտադիր հրապարակման պահանջը։ Դատարանը, սակայն, մերժել էր նրա միջնորդությունը։ Ներկայացուցիչների պալատի հանձնաժողովը դեկտեմբերի 25-ին քվեարկել է դրանց հրապարակման օկտին, սակայն մի քանի օր հետաձգել էին գաղտնի տվյալները զտելու և չհրապարակելու համար։ Բայդենը վավերացրեց բյուջեն։ Նախագահ Ջո Բայդենը դեկտեմբերի 29-ին հաստատել է երկրի 2023 ֆինանսական տարվա բյուջեն մոտ 1.7 տրիլիոն դոլար չափով։ Այս մասին նշված է Սպիտակ տան մամուլի ծառայության տարածած հայտարարության մեջ։ Բայդենը Սենտա-Կրուզում հանգստանալու ժամանակ ստորագրել է օրինագիծը, որը կոնգրեսն ընդունել էր անցած շաբաթ։ Օրինագիծը կնպաստի քաղցկեղի և այլ հիվանդությունների վերաբերյալ առաջադեմ հետազոտություններին, համայնքներ ավելի ապահով կդարձնի, առաջնահերթություն կտա հոգեկան առողջության, կբարելավի բարձրորակ առողջապահական խնամքի հասանելիությունը հնդկացիների համար և կուժեղացնի աշխատող խղի կանանց իրավունքների պաշտպանությունը։ Օրինագիծը նաև տրամադրում է ռեսուրսներ Ուկրաինային անհրաժեշտ աջակցությունը ցուցաբերելու համար, ապահովում է պատմության մեջ ամենամեծ ֆինանսավորումը կանանց նկատմամբ բռնության մասին օրենքի համար և բարեփոխումներ է նախատեսում ընտրողների քվեների հաշվարկի մասին օրենքում։ Անցյալ շաբաթ օրինագիծը հաստատել էր կոնգրեսի սենատը և ներկայացուցիչների պալատը։ Միջոցների մեծ մասը, մոտ 858 միլիարդ դոլար, կուղվի պաշտպանությանը, իսկ պաշտպանության հետ չկապված ծախսերին հատկացվելու է 722.5 միլիարդ դոլար։ Նախորդ ֆինանսական տարում պաշտպանության համար բյուջեն մոտ 10%-ով պակաս էր, մոտ 782 միլիարդ դոլար։ Բյուջեյով նաև նախատեսվում է Ուկրաինային տրամադրել 44.9 միլիարդ դոլարի աջակցություն, որի մի մասը կուղվի ուկրաինացի զինվորականների վերապատրաստմանը և Կիևին ուղարկված զենքի պաշարների համալրմանը։ Նախորդ ֆինանսական տարվա բյուջեյում Ուկրաինային տրամադրվել էր 13.6 միլիարդ դոլարի ընդհանուր աջակցություն, մոտ 40 միլիարդ դոլարը կհատկացվի բնական աղետներից տուժած համայնքներին, որոնք վերականգնվում են փոթորիկներից, անտառային հրդեհներից, երաշտից և այլ բնական աղետներից։ Բյուջեի հաստատման ուղղությամբ դեմոկրատների և հանրապետականների համատեղ աշխատանքը բավական բարդ է ընթացել։ Մի քանի անգամ ժամանակավոր օրինագծեր են ընդունվել, կանխելու դաշնային կառավարության ժամանակավոր արգելափակումները։ Տարաձայնությունները վերաբերում են միգրացիայի, Ուկրաինայի ֆինանսավորման, անգամ հետաքննությունների դաշնային բյուրոյի նոր կենտրոնակայանի տեղակայման վայրի հարցերին, բայց ի վերջո երկու կուսակցություններին հաջողվել է ընդհանուր հայտարարի գալ, թեև հանրապետականներն ամբողջ կազմով դեմ էին արտահայտվում։
Ներկայացուցիչների պալատում հանրապետական խմբակցության ղեկավար Քևին Մաքքարթին, որը հունվարից դառնալու է պալատի նախագահը, անգամ բյուջեի նախագծի մասին ասել էր, թե դա այլանդակություն է, վատագույն բյուջեն, որ երբևէ տեսել է։ Միևնույն ժամանակ նա խոստացել է, որ առաջիկայում լուրջ փոփոխություններ եւ վերադասավորումներ է սպասվում։ Միացյալ Նահանգները Չինաստանին համարում է իր միակ մրցակիցը, որը ոչ միայն մտադիր է փոխել գոյություն ունեցող աշխարհակարգը, այլ նաև զարգացնում է տնտեսական, դիվանագիտական, ռազմական և տեխնոլոգիական ուժ, այս նպատակին հասնելու համար, ասվում է Պետդեպարտամենտի խոսնակ Վեդանտ Փաթելի հայտարարության մեջ։ Չինաստանը մեր միակ մրցակիցն է, որը և վճռական է փոխելու միջազգային կարգը, և դառնում է ավելի մեծ տնտեսական, դիվանագիտական, ռազմական և տեխնոլոգիական ուժ այդ նպատակին հասնելու համար, ասել է Փաթելը։ Ավելի վաղ Չինաստանի արտաքին գործերի նախարար Ուան Ին հայտարարել էր, որ 2022 թվականին Չինաստանի դիվանագիտության առանցքային ձեռքբերումներից է Վաշինգտոնի հեգեմոնիայի դեմ հաջող պայքարը և Վաշինգտոնի ուժային քաղաքականության դեմ պայքարը։ Միացյալ Նահանգներում ձմեռային փոթորկի զոհերի տիվը արդեն հասել է 78-ի։ Մահացու դեպքեր արձանագրվել են Քոլորադո, Քենտակի, Օհայո, Նեբրասկա, Միսուրի, Օկլահոմա, Միշիգան, Սաութ Քերոլայնա, Թենեսի, Ուիսկանսեն, Իլինոյ և Վերմանտ նահանգներում, իսկ ամենաշատը տուժել է Նյու Յորք նահանգը։ Տեղացած ձյան պատճառով իշխանությունները մտավախություն ունեն, որ գարնանը խոշոր հեղեղումներ կարող են լինել։ Նյու Յորքում դեռ շարունակվում է գործել արտակարգ դրության ռեժիմը։ Ամերիկան ջանում է կանխել իրանական անօթաչուների ծրագիրը։ Միացյալ Նահանգները լուրջ ջանքեր է գործադրում Իրանին անօթաչու թռչող սարքեր արտադրելու և դրանք Ռուսաստան արտահանելու կարողությունից զրկելու համար։ Այս մասին գրում է The New York Times պարբերականը ամերիկյան իշխանությունների և մի շարք օտարպետությունների բարձրաստիճան ներկայացուցիչներին չվկայակոչելով։ Թերթի հետ զրույցում Միացյալ Նահանգների, Եվրոպայի և Մերձավոր Արևելյան որոշ երկրների հետախուզական, ռազմական և քաղաքական շրջանները ներկայացնող մի շարք պաշտոնյաներ հաստատել են, որ Վաշինգտոնն ընդլայնում է այն ծրագիրը, որի նպատակն է զրկել Իրանին դրոններ արտադրելու հնարավորությունից, ինչը իր հերթին կդժվարացնի Ռուսաստանի կողմից դրանց կիրառումն Ուկրաինայում ընթացող պատերազմում։ Եթե այս ծրագիրն անհաջողության մատնվի, ապա ամերիկացները կդիտարկեն Ուկրաինային հակաօդային պաշտպանության այնպիսի համակարգերի տրամադրումը, որոնք իրանական անօթաչու սարքերը խոցելու հնարավորություն կունենան։ Բայդենի վարչակազմի այս մտադրություններն ակնհայտորեն ուրվագծված են վերջին շաբաթներին։ Դա թերթի պարզ է դարձել, երբ խոցված իրանական դրոնների բեկորների ուսումնասիրությունը վկայել է, որ դրանցում նաև ամերիկյան ծագման տեխնոլոգիաներ են առկա։ The New York Times-ի գնահատմամբ, սակայն, Վաշինգտոնի և դաշնակիցների ջանքերը գոնե այս պահին բավական լուրջ խոչընդոտների են բախվում։ Բանն այն է, գրում է թերթը, որ Իրանին անօթաչուների արտադրության համար անհրաժեշտ կարևորագույն արևմտյան դետալներից զրկելու գործը նույնքան դժվար է, որքան իրանական միջուկային ծրագրում օգտագործվող դենտրիֆուգերի ստեղծման համար նախատեսված տեխնոլոգիաների ձեռքբերումը կանխելու տարիներ ի վեր շարունակվող ջանքերը, գրում է ամերիկյան պարբերականը, արձանագրելով, որ երկու դեպքում էլ Թեհրանը կարողանում է հաջողությամբ շրջանցել իր դեմ սահմանված արևմտյան պատժամիջոցները։ Վերջին շաբաթներին ամերիկյան հետախուզության մի շարք ներկայացուցիչներ հայտարարեցին, որ իրանցիները սև շուկայում փնտրում և գտնում են երկակի կիրառման տեխնոլոգիաներ, հաջողությամբ շրջանցելով պատժամիջոցները, գրում է The New York Times-ը։ Թերթի պնդմամբ, երբեմն այդ աշխատանքներում ներգրավված էին այնպիսի իրանական ընկերություններ, որոնք արդեն իսկ միջազգային պատժամիջոցների թիրախում են։ Որպես օրինակ, ամերիկյան պարբերականը մատնանշում է Kutz Aviation ընկերությունը, որը Ռուսաստան արտահանվող իրանական երկու տեսակի դրոններից մեկի արտադրողն է։ Իրանցի զինվորականների սեփականությունը հանդիսացող Kutz Aviation-ը տարիներ շարունակ ընդգրկվում է Իրանի միջուկային և բալիստիկ հրթիռների արտադրության ոլորտներին տեխնոլոգիաներ մատակարարող ընկերությունների ՄԱԿ-ի հրապարակած ցանկում։ Չնայած իր դեմ կիրառվող պատժամիջոցներին, այդուհանդերձ այդ ընկերությունը վերջին տարիներին կարողացել է մեծացնել արտադրվող
ձևող անօթաչու թռչող սարքերի տեսականին, նշում են լրագրողները, թե որքանով են արդյունավետ Իրանի դրոնային ծրագրի սահմանափակման ուղված ամերիկյան ջանքերը, պարզ կդառնա առաջիկայում։ Մենք ուղիներ ենք որոնում, որոնք թույլ կտան թիրախավորել իրանական անօթաչուների արտադրությունը։ Այդ ուղիներն են պատժամիջոցները, արտահանման վերահսկումը և բանակցություններն այն մասնավոր ընկերությունների հետ, որոնց արտադրած դետալներն օգտագործվել են իրանական դրոններում։ The New York Times-ի հետ զրույցում նշել է Միացյալ Նահանգների ազգային անվտանգության խորհրդի մամուլի քարտուղար Adrian Watson-ը։ Aerosmith rock խմբի մենակատար Steven Tyler-ին մեղադրանք է ներկայացվել անչափահասի նկատմամբ սեռական ոտնձգությունների համար։ Ըստ ուժող Julia Hawke Mosley, նա հանդիպել է Aerosmith խմբի ֆրոնտմենի հետ 1973-ից 1976 թվականներին։ Այդ ժամանակ նա 16 տարեկան էր, իսկ Tyler-ը 25։ Այցում երաժիշտը մեղադրվում է սեռական բռնության, ծեցի և դիտավորության բարոյական վնաս պատճառելու համար։ Կալիֆոռնիայի օրենսդրության համաձայն նման դեպքերի վաղեմության ժամկետը ժամանակավորապես հանվել է մանկության և պատանեկության բռնությունից վերապրածների համար։ Ինքը Rocker-ը հրապարակավ խոսել է այս հարաբերությունների մասին։ Անձնական հուշագրության մեջ նա խոստովանել է, որ գրեթե ամուսնացել է դեռահաս աղջկա հետ, որի ծնողները հավանություն են տվել իրենց հարաբերություններին։ Լոս Անջելեսում 2022 թվականը կհիշվի որպես անցումների և հաղթանակների տարի։ 2022 թվականին եղել են շատ ուշագրավ և տարօրինակ իրադարձություններ, որոնք կհիշվեն սերունդների համար։ Նոյեմբերի սկզբին մարդկանց ուշադրությունը բևեռվեց Ջո Շահիդի բենզալցակայանի վրա Ալթադինայում, որտեղ վաճառվել էր Powerball-ի ռեկորդային 2.04 միլիարդ դոլարի տոմսը։ Ջոն, որը Շաումի ստացավ 1 միլիոն դոլար, ակնթարթորեն հայտնի դարձավ։ Ջակփաթի հաղթողի ինքնությունը, սակայն, դեռ հայտնի չէ։ Նոյեմբերի 16-ին իրավապահ մարմինների նորակոչիկների մի մեծ խումբ սովորական վազքերանում Վիթերով, երբ վարորդը շեղվեց ճանապարից և բախվեց նրանց, վիրավորելով 25-ին, նրանցից մի քանիսը ծանր վիճակում տեղափոխվեց հիվանդանոց, 22-ամյա վարորդը պնդում էր, որ քնել է ղեկին։ Լոս Անջելեսի շրջանի ընտրողները Լոնգ Բիչի նախկին ոստիկանապետ Ռոբերտ Լունային ընտրեցին շրջանի իրավապահ մարմինների գլխավոր պաշտոնում։ Լունան խոստացավ համագործակցել շրջանների ղեկավարների հետ։ Լոս Անջելեսի ընտրողները քաղաքապետ ընտրեցին պատգամավոր Քերեն Բասին, դարձնելով նրան քաղաքապետի պաշտոնում ընտրված առաջին կինը։ Բասը նվազագույն հաշվով հաղթեց գործարար Ռիկ Կրուզոին, որն իր քարոզարշավի վրա ծախսեց ավելի քան 100 միլիոն դոլար։ Երթման արարողությունից հետո Բասը արտակարգ դրություն սահմանեց, հուսալով լուծել անօթևանների խնդիրը։ Լոս Անջելեսի բնակիչները կարծում են, որ անօթևանների հարցը քաղաքի ամենամեծ խնդիրն է։ Մարտին Ասկրի մրցանակաբաշխության ժամանակ դերասան Will Smith-ը քայլեց բեմ և ապտակեց կատակերգու Chris Rock-ին, երբ նա ծաղրեց Jada Pinkett Smith-ին սափրված գլխի համար, ինչը հիվանդության հետևանք էր։ Smith-ը ընդունեց Ասկր մրցանակը լավագույն դերասան անվանակարգում նույն օրը երեկոյան, սակայն նրան 10 տարով արգելեցին մասնակցել Ասկրի մրցանակաբաշխությանը։ Հոկտեմբերին Reddit-ում տարածված գաղտնի ձայնագրությունը գրավեց հանրության ուշադրությունը։ Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի նախագահ Նուրի Մարտինեսին, խորհրդի անդամներ Գիլ Սեդիոյին և Քևին Դելիոնին և արմիության առաջնորդ Ռան Հերերային, որոնք մասնակցում էին մասնավոր զրույցին, ներառում էր ռասայական վիրավորանքներ։ Տիրախում քաղաքային խորհրդի անդամ Մայք Բոնինն էր, ով ունի որդեգրված սևամորթ որդի։ Մարտինեսը սկզբում հրաժարական տվեց խորհրդի նախագահի պաշտոնից, այնուհետև ամբողջությամբ հրաժարվեց խորհրդի կազմից։ Սեդիոն և Դիլիոնը հրաժարվեցին հրաժարական տալ։ Ձայնագրության հրապարակումից հետո բողոքի ցույցերը խաթարեցին քաղաքային խորհրդի գրեթե բոլոր նիստերը։ Դելիոնը մնում է քաղաքային խորհրդում, մինչդեռ Սեդիոյի պաշտոնավարումը ավարտվել է դեկտեմբերին, երբ նա կորցրեց իր վերընտրման հայտը։ Փետրվարին Լոս Անջելես Ռեմսը սեփական հարկի տակ 23-20 հաշվով հաղթեց Սինսինատի Բենգալսին Ինգլվուդի Սոֆայ մարզադաշտում տեղի ունեցած առաջին Սուպեր Բոլում։ Սա Ռեմսի Սուպեր Բոլ առաջին հաղթական տիտղոսն էր Լոս Անջելեսում։
Հոլիվուդյան կատուն Փիթ Վենյութուն էվթանազիա է ենթարկվել դեկտեմբերի 17-ին, սակայն նրան հիշում են որմնանկարների և այլ հարգանքի տուրքերի միջոցով, և անգամ խոսվում է փառքի ծառուղում Փիթ Վենյութուին աստղ տալու մասին։ Օգոստոսին 94 տարեկան հասակում մահացավ հաղորդավար Վինս Սկալին։ Նա բոլոր ժամանակների լավագույն սպորտային հաղորդավարներից մեկն է համարվում։ Վարել է Դաջերսի հազարավոր խաղերը 67 սեզոնների ընթացքում, որոնք սկիզբ են առնում դեռ Բրուքլինից։ Կալիֆոռնիայի նահանգապետ Գևին Նյուսոմը 2022 թվականի օրենսդրական նստաշրջանի ընթացքում ստորագրել է շուրջ 1000 օրինագիծ։ Նոր տարի, նոր օրենքներ, ահա մի քանիսը, որոնք ուժի մեջ են մտնում հունվարի 1-ից։ Օրինագիծ 1472-ը, Ռայանի օրենքը ուժի մեջ կմտնի 2023 թվականի հունվարի 1-ից։ Արագությունն ու անխոհեմ վարելը ձեզ կարժենա լուրջ պատիժ։ Ռայանի օրենքը խստացնում է ոչ կանխամտածված և պատահարի հետևանքով մահվան համար։ Փողոցային մրցարշավների անխոհեմ վարելու ժամում 100 մղոնից արագ քշելու համար պատիժը խստացվելու է։ Օրենքը անվանել են անխոհեմ վարորդի մեղքով զոհված Ռայան Քոփելի անունով։ Փողոցային մրցարշավերը ու ապօրինի շոուները նահանգում վերջին 5 տարում 264 վթարի պատճառ են դարձել։ 30 մարդ զոհվել է, 124-ը լուրջ վնասվածքներ են ստացել։ Մյուս օրենքը, որը ուժի մեջ կմտնի հունվարի 1-ից, Կալիֆոռնիայում վերաբերում է կատալիտիկ փոխարկիչների գողություններին։ Վերջին տարիներին մեքենաների կատալիտիկ փոխարկիչների գողությունները կտրուկ աճել են։ 2020 թվականին կատալիտիկ փոխարկիչների գողության դեպքերը աճել են մինչև 14433-ի, ինչը 325%-ով ավելին է, քան նախորդ տարի։ Ազգային ապահովագրական բյուրոյի տվյալներով Կալիֆոռնիայում բաժինը ընկնում դեպքերի ամենամեծ թիվը։ 2021 թվականին Կալիֆոռնիայում են կատարվել բոլոր գողությունների 37%-ը։ Նահանգի օրենսդիրները փորձում են կասեցնել փոխարկիչների գողությունները։ 1087 օրինագիծ արգելում է անձի ընկնել օգտագործված կատալիտիկ փոխարկիչ որևէ մեկից, բացի արտոնագիր ունեցող վաճառողներից։ Հարվածային անօթաչու թռչող սարքերի հարցակումը նպատակին չի հասել։ Դիտենք Դավիթ Հողազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Հարվածային անօթաչու թռչող սարքերի գիշերային հարցակումը Ուկրաինայի մայրաքաղաքի և տարածաշրջանի վրա նպատակին չի հասել։ Այսօր վաղարավության հայտարարել է Կիևի շրջանային ռազմական վարչակազմի ղեկավարը։ Հակաօթային պաշտպանության ուժերը ոչնչացրել են անօթաչուները։ Ավելի վաղ հաղորդվում էր, որ այս գիշեր անօթաչու թռչող սարքերով հարցակման են ենթարկվել Ուկրաինայի մի քանի շրջաններ։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը Գերմանիային և մյուս դաշնակիցներին կոչ է արել շարունակել զենք մատակարարել Ուկրաինային։ Դա կարող է պարադոքսալ թվալ, բայց Ուկրաինային ռազմական աջակցությունն ամենաարագ ճանապարհն է դեպի խաղաղություն, հայտարարել է Ստոլտենբերգը։ Նրա խոսքով անհրաժեշտ է այնպես անել, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հասկանա, որ ինքը չի կարողանա Ուկրաինայի նկատմամբ վերահսկողություն հաստատել։ Վլադիմիր Զելենսկին կոչ է արել ռուսական ագրեսիայի դեմ պայքարել միասնականության ոգով։ Նա ասել է, թե իր երկիրը դարձել է համաշխարհային լիդեր, նշել, որ այդ ընթացքում Ուկրաինան ոչ միայն տարածքներ է ազատագրել, այլև կարողացել է տուն վերադարձնել 1456 ռազմագերիների։ Զելենսկին շեշտել է, թե ուկրաինացիների պայքարը Եվրոպայի համար դարձել է խաղաղության և ազատության համար պայքարի խորհրդանիշ։ Ուկրաինայի ազգային անվտանգության և պաշտպանության խորհրդի քարտուղար Ալեքսեյ Դանիլովը հայտարարել է, որ ուկրաինական զորքերը կարող են անցնել Ռուսաստանի հետ սահմանը, եթե անհրաժեշտ լինի երկիրը պաշտպանելու համար։ Ավելի վաղ Ուկրաինայի իշխանությունների ներկայացուցիչները կտրականապես հերքել էին ռազմական գործողությունները ռուսական տարածք տեղափոխելու հնարավորությունը։ Ռուսաստանը մոտ 7 տասնյակ հրթիռներ է արձակել Ուկրաինայի վրա։ Ուկրաինական հակաօթային պաշտպանության համակարգի ստորաբաժանումները կարողացել են խոցել դրանցից 54-ը։ Բրիգադի գեներալ Օլեքսի Գրոմովի խոսքով անցած գիշերվա ընթացքում էլ ռուսներն անօթաչուներով են գրոհել։ Օթային հարցակման մասին ազդարարող շչակների ձայնը մոտ 5 ժամ շարունակ լսվել է երկրի գրեթե ողջ տարածքում։ Հարվածային անօթաչու թռչող սարքերի գիշերային հարցակումը Ուկրաինայի մայրաքաղաքի և տարածաշրջանի վրա նպատակին չի հասել, այսօր վաղարավության հայտարարել է Կիևի շրջանային ռազմական վարչակազմի ղեկավարը։ Հակաօթային պաշտպանության ուժերը ոչնչացրել են անօթաչուները։ Ավելի վաղ հաղորդվում էր, որ այս գիշեր անօթաչու թռչող սարքերով հարցակման են ենթարկվել Ուկրաինայի մի քանի շրջաններ։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 105,300 ռուս զինվորի, ոչնչացվել է 3
2019 տանկ, 6057 զրահամեքենա, 2009 հրետանային համակարգ, համազարգային կրակի 428, հակաօդային պաշտպանության 212 համակարգեր, 283 ինքնաթիռ և 269 ուղղաթիռ։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո։ Ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ և դժվարանում եք ծամել, դիմեք Alpha One Dental, 818-455-5000, իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաև գեղեցիկ ատամնաշար ընդամենը մեկ օրում All on 4 մեթոդով, 818-455-5000, Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ, կլինիկայում դոկտոր Սերգեյ Մահտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ և հմուտ մասնագետներ, բազմալեզու ենք, Alpha One Dental, 818-455-5000 Աչկերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչկերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Ուրախալի նորություն այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Համարը պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում, պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ, ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ, Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Ռուսաստանի դիրքորոշման պատճառով տապալվել է Լաչինի Միջանցքի շուրջ դեկտեմբերի 20-ին միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդի արտահերթ նիստի արդյունքում նախագահուղի հայտարարության ընդունումը։ Հանդիպմանը հաջորդած օրերի ընթացքում քննարկվել և բանակցվել է Ֆրանսիայի կողմից առաջարկված հայտարարությունը Լաչինի Միջանցքի վերաբերյալ։ Երկար բանակցությունների արդյունքում հաջողվել է ստանալ խորհրդի անդամների կողմից փոխհամաձայնեցված հայտարարության տեքստ։ Նախորդին տեքստում որոշ ձևարկումների հետ համաձայն չեն եղել Ալբանիան և Միացյալ Էմիրությունները, բայց նրանք նույնպես ի վերջո համաձայնել են։ Ռուսաստանի Դաշնությունը, սակայն, ըստ էության, տապալել է հայտարարության ընդունումը, վերջին պահին առաջարկելով մի շարք նոր փոփոխություններ հստակ հաշվարկով, որ մյուս անդամների կողմից դրանք չեն ընդունվի, ինչը և տեղի է ունեցել։ Հայաստանը դիմել է միավորված ազգերի կազմակերպության արդարադատության միջազգային դատարան Ադրբեջանի դեմ ռասայական խտրականության վերացման կոմիտեի վարույթի շրջանակներում։ Ինչպես տեղեկացնում է միջազգային դատարաններում Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը, Հայաստանը խնդրում է դատարանին Ադրբեջանից պահանջել դադարեցնել Լաչինի Միջանցքի շրջափակումը և ապահովել միջանցքով մարդկանց տրանսպորտային միջոցների և բեռների անխափան ու ազատ տեղաշարժը։ Քնչական կոմիտեն քրեական գործ է հարուցել Ուրցածորի նախկին համայնքապետ Ռաֆիկ Անդրեասյանի որդու նկատմամբ ոստիկանության աշխատակիցների օրինական ծառայողական գործունեությանը միջամտելու նրանց հսկողության տակ գտնվող գույքը վնասելու դեպքով։ Հունվարի 15-ին ոստիկանները բերման են ենթարկել նախկին համայնքապետին, իսկ նրա որդին Նիվա Մակնիշի մեքենայով դուրս է եկել ճանապարհի հանդիպակաց երթևեկելի գոտի հարվածել ոստիկանության ավտոմեքենայի առջևի մասին, ապա իջել է մեքենայից, սպառնալիքներ տվել։ Գործի նախաքննությունն ավարտվել է, նյութերը ուղարկվել են դատարան։ Լաչինի Միջանցքի արգելափակման 19-րդ օրն է։
Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհի Լաչինի միջանցքի արգելափակման 19-րդ օրն է։ Այսօր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ Արցախից Հայաստանի տարբեր մասնագիտացված բժշկական կենտրոններ են տեղափոխվել երեք հիվանդներ։ Նրանք օրեր շարունակ գտնվում էին տեղի բժիշկների հսկողության տակ։ Արցախի բուժհաստատություններում շարունակում են դադարեցված մնալ պլանային վիրահատությունները։ Արևիկ բուժմիավորումում 12 երեխա գտնվում է նորածնային եւ վերակենդանացման բաժանմունքում։ Հանրապետական բժշկական կենտրոնում 12 բուժարու գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, որից 5-ը ծայրահեղ ծանր վիճակում են։ Բժիշկների կողմից կատարվում է հնարավորը հիվանդների վիճակը կայունացնելու համար։ Իրավիճակը բավականին ծանր է, բայց այստեղ ապրող մարդիկ հավատում են, որ դա մեծ պայքար է հանուն անկախության եւ դրա համար էլ նրանք ուժեղ են մնում ու չնայած բոլոր մարտահրավերներին եւ բոլոր դժվարություններին մենք համախմբված ենք եւ մեզ շատ ուժեղ ենք զգում։ Չնայած բոլոր ճնշումներին, որ փորձում է մեզ վրա գործադրել Ադրբեջանը, մենք դիմակայում ենք եւ դառնում ենք ավելի ուժեղ այս շրջափակման պայմաններում։ Ֆրանս 24 հեռուստաընկերությանը տված հարցազրույցում ասել է Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանը։ Միջանցքը փակած, որպես էկոակտիվիստներ ներկայացող ադրբեջանցիների մասին հարցին պետնախարարն արձագանքել է. Մենք կառավարության եւ հանքարդյունաբերող ընկերության ղեկավարության հետ համատեղ հայտարարություն ենք տարածել, որ պատրաստ ենք ընդունել միջազգային էկոլոգիական փորձագետների, որպիսի գան եւ ստուգեն մեր հանքարդյունաբերությունը։ Կարծում ենք, որ այն աշխատում է լավագույն չափանիշներով, եւ մենք նաեւ ցանկանում ենք, որ ստուգեն ոչ միայն մեր, այլև ամբողջ տարածաշրջանում հանքարդյունաբերությունը եւ ստուգեն մասնակիցները, ոչ թե ինչ որ այսպես կոչված էկոակտիվիստներ, որոնք մենք բոլորս պարզեցինք, որ իրական բնապահպան չեն։ Նրանց մեծ մասը մարդիկ են, որոնք ծառայում են Ադրբեջանում հատուկ ծառայություններում։ Իդեպ, եթե Ֆրանսիայում մարդիկ հետաքրքրվեն եւ ստուգեն, թե վերջին 10 տարում քանի անգամ են բնապահպանական ակցիաներ տեղի ունեցել Ադրբեջանում, մենք կզարմանանք, քանի որ այդ թիվը 0 է։ Այսպիսով, սա Ադրբեջանի կառավարության կողմից կազմակերպված շոու է եւ իրականում բնապահպանական շարժում չէ, ընդգծել է Վարդանյանը։ Այսօր ժամը 2:15-ի սահմաններում Մամիկոնյանց փողոցում կրակոցներ են հնչել։ Ոստիկանները եւ պարեկները նշված շենքի բակում Արնանման հետքեր, ատրճանակ, երկու փամփուշտ են հայտնաբերել, մեկ անձի էլ ավելի վաղ տեղափոխել են համասարանական հիվանդանոց։ Երևանի բնակիչ 35-ամյա Էդուարդ Նադարյանի մարմնի վրա առկա եղել 10-ից ավելի սուր կտրող ծակող գործիքով ստացած բազմաթիվ հարվածի հետքեր։ Հիվանդանոցում բժիշկներն հայտնել են, որ վիրավորը ի վիճակի չէ կատարվածի մասին բացատրություն տալու, քանի որ գտնվում է վերակենդանացման բաժանմունքում։ Շամշյանի տեղեկություններով վիրավորի հայրը ոստիկանության նախկին գնդապետ Վարդան Նադարյանն է։ Դեպքի փաստով Արաբկիրի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Իրանում այս գիշեր խոշոր զորավարժություններ են մեկնարկել։ Համակարգման գծով բանակի իրամանատարի տեղակալ Հաբիբոլա Սայարին հայտարարել է, որ ցամաքային, օթային և ռազմածովային ուժերի զոլֆաղար համատեղ զորավարժությունները կազմակերպել են երկրի հարավում, Ջասկում և Հորմուզի նեղուցից արևելք։ Զորավարժությունների գլխավոր նպատակներից մեկը, ըստ հրամանատարի, զորքերի խորացված պատրաստությունը հատուկ պայմաններում գործողություններ իրականացնելու համար։ Սայարիի խոսքով զորավարժությունները նպատակ ունեն հիշեցնել տարածաշրջանի երկրներին, որ տարածաշրջանում խաղաղություն ձեռք կբերվի միայն տարածաշրջանային ներուժի ու միասնության շնորհիվ։ Պատմությունն ապացուցել է, որ անդրտարածաշրջանային դերակատարները ձգտում են պատերազմի և անկայունության, հայտարարել է իրանցի բարձրաստիճան զինվորականը։ Կնեսետը հաստատել է Իսրայելի նոր կառավարության կազմը։ Կնեսետը հաստատել է Իսրայելի նոր կառավարության կազմը 63 կողմ 54 դեմ ձայներով։ Այսպիսով Լիկուդ կուսակցության ղեկավար Բենյամին Նեթանյահուն երրորդ անգամ դարձավ Իսրայելի վարչապետ։ Նախկինում նա գլխավորել է նախարարների կաբինետը 1996-99 և 2009-2021 թվականները։ Կառավարող կոալիցիայի կազմում բացի աջակողմյան Լիկուդից ընդգրկվել են Շաս և Թորայի Միացյալ Հուդայականության ծայրահեղ ուղղափառ դաշինքները, ինչպես նաև կրոնական սիոնիզմ, հրեական ուժ և Նոամ ծայրահեղ աջ քաղաքական կուսակցությունները։ Իշխող ուժը վերահսկում է Կնեսետի 120-ից 64-ը։ Իսրայելի պաշտպանության նոր նախարար Յուավ
տալանտը, նախկին գեներալ է, Բենյամին Նեթանյահուի հավատարիմ դաշնակիցը եւ զավթված արևմտյան ափին իսրայելական բնակավայրերի մոլի կողմնակիցը։ Իսրայելի նոր կառավարության հակառակորդները Կնեսետում քվեարկության ժամանակ բողոքի ակցիա են կազմակերպել խորհրդարանի շենքի մոտ։ Կնեսետը Լիկուդի անդամ Ամիր Օհանային ընտրել է խորհրդարանի խոսնակ Իսրայելի 37-րդ կառավարությանը վստահություն հայտնելու քվեարկությունից առաջ։ Նախկին կառավարություններում նախարար աշխատած Օհանան առաջին բացահայտ գեյն է Կնեսետում, որը զբաղեցնում է այս պաշտոնը։ «Ես խոստանում եմ անել հնարավոր ամեն բան, որպեսզի արդարացնեմ ինձ ցուցաբերված վստահությունը», ասել է նա քվեարկությունից հետո։ Կնեսետում ամենանշանակալի պաշտոններից մեկը զբաղեցնելով խոսնակը զգալի ազդեցություն է ձեռք բերում օրենսդրական օրակարգի ձևավորման, տեմպերի, ինչպես նաև օրենսդրական նստաշրջանների անցկացման հարցերում։ Օհանան մինչ այդ զբաղեցնում էր արդարադատության և հանրային անվտանգության նախարարի պաշտոնը, իսկ նախկին պաշտոնի նրա բարձրացումը 2019 թվականին նրան դարձրեց առաջին գեյ նախարարն Իսրայելում։ Խոսնակ ընտրվելուց հետո ունեցած առաջին ելույթում Օհանան շնորհակալություն է հայտնել Նեթանյահուի նրակաջության և վստահության համար իր թեկնածությունն առաջադրելու հարցում և ասել է, որ ինքը և Լիկուդի առաջնորդը միասին երկար ճանապարհ են անցել և Աստծո օգնությամբ կշարունակեն իրենց գործը։ Լիկուդի որոշ ծայրահեղ աջ և ուլտրաօրթոդոքս գործընկերներ հոմոֆոբ դիրքորոշում են հայտնել, հայտարարելով նաև, որ անհրաժեշտ է վերադարձնել այժմ արգելված կոնվերսիոն թերապիան։ Թուրքիայի պահվածքը, որը Հունաստանին սպառնում է պատերազմով, իր տարածքային ջրերը 12 ծովային մղոն ընդլայնելու իրավունքի համար չի վայելում ՆԱՏՕ-ի դաշնակից երկրին։ Դաշինքում պետք է մտահոգություններ առաջանան Թուրքիայի կողմից նման սպառնալիքների հետ կապված, այս մասին ասել է Հունաստանի ազգային պաշտպանության նախարար Նիկոս Պանիոտոպուլոսը։ Մեկնաբանելով Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուի հայտարարությունը, թե Անկարան թույլ չի տա, որ Հունաստանը ընդլայնի տարածքային ջրերի սահմանը Էգեյան ծովում, այս հայտարարությունը կազուս բելիի մասին ավելի շատ վկայում է Սադրիջ ռևիզիոնիզմի, քան հյուսիսատլանտյան դաշինքում դաշնակցի պահվածքի մասին։ Ուստի դա պետք է անհանգստացնի շատերին։ Հունաստանը չի սպառնում, բայց նաև չի սիրում, երբ իրեն սպառնում են, ասել է նախարարը։ Աշխարհի ամենահարուստ 500 մարդիկ անցնող տարում կորցրել են մոտ 1.4 տրիլիոն դոլար, տեղեկացրել է Bloomberg-ը։ Գնաճի և կենտրոնական բանկերի քաղաքականության ագրեսիվ խստացման պայմանավորված միլիարդատերերի խմբի համար տարին նշանավորվել է դրամատիկ անկման։ Դեպքերի մեծ մասում, որքան ավելի մեծ էր աճը, այդքան դրամատիկ էր անկումը։ Միայն Մասկը, Ջեֆ Բեզոսը, Չանգպանգ Չան և Մարկ Զաքերբերգը կորցրել են մոտ 392 միլիարդ դոլար ընդհանուր սեփական կապիտալից, սակայն կան նաև լավ նորություններ որոշ միլիարդատերերի համար։ Գոթեմ Ադանին Հնդկաստանից գերազանցել է Բիլ Գեյցին և Վորեն Բաֆեթին հարստության ինդեքսով, այն դեպքում, երբ աշխարհի ամենահարուստ ընտանիքների մի մաս, ինչպիսին են Քոքերը և Մարսերի կլանը, նույնպես ավելացրել են իրենց կարողությունը։ Ֆուտբոլի արքա Պելեի մահվան կապակցությամբ Բրազիլիայում երրորդ սուք է հայտարարվել։ Ֆուտբոլի արքա Պելեի մահվան կապակցությամբ Բրազիլիայում երրորդ սուք է հայտարարվել։ Այդ մասին փաստաթուղթը նախագահ Ժայր Բոլսոնարոյի ստորագրությամբ տեղադրվել է երկրի պաշտոնական տեղեկատվության կայքում։ Բրազիլիայի նախագահը նաև ցավակցություն է հայտնել Պելեի ընտանիքին և մերձավորներին։ Թվիտերում նա գրել է, որ Պելեի շնորհիվ աշխարհը ճանաչեց Բրազիլիան։ Լեգենդար ֆուտբոլիստը 3 մահացավ հիվանդանոցում, որտեղ բուժվում էր քաղցկեղից։ Պելեի հուղարկավորությունը տեղի կունենա հունվարի 3-ին։ Պելեի մարմինը կհուղարկավորեն Վիլա Բելմիրո մարզադաշտում, Սանտոսի պատմական հին մարզադաշտում։ Բրազիլական ակումբի կազմում Պելեն հանդես է եկել իր կարիերայի մեծ մասը։ Նշվում է նաև, որ ամբողջ Սանտոս քաղաքը սկում է Պելեի մահը և սկալու է առաջիկա 7 օրերի ընթացքում։ Հրամանագիրը քաղաքի քաղաքապետը հրապարակել է իր սոցիալական ցանցում։ Պելեն ծնվել է Տրեսկորասոյնսում, որը գտնվում է Մինաս Ժերայիսում 1940 թվականի հոկտեմբերի 23-ին։ Իր կարիերայի ընթացքում նա հանդես է եկել Բաուրու, Սանտոս և Նյու Յորքի Կոսմոս թիմերում։
Բրազիլիայի ազգային հավաքականում անցկացրել է 93 խաղ, խփել 77 գոլ։ Աշխարհի երակի չեմպիոն է, մասնակցել է նաև 1966 թվականի առաջնությանը։ Լիբերտադորեսի գավաթի և միջմարտհամաքային գավաթի խաղարկությունների հաղթող է։ 1970-ականին ճանաչվել է աշխարհի լավագույն մարզիկ, իսկ 1973-ին հարավային Ամերիկայի լավագույն ֆուտբոլիստ։ Ըստ Times ամսագրի նա համարվում է աշխարհի ամենաազդեցիկ 100 մարդկանցից մեկը։ Հանգուցյալի հարազատներին և մերձավորներին իրենց վիշնուցավակցությունն են հայտնել հայտնի մարզիկներ և քաղաքական գործիչներ՝ Բրազիլիայի ընտրված նախագահ Լուիս Ինասիու Լուլա դա Սիլվան, Բրազիլիայի ֆուտբոլի կոնֆեդերացիայի ղեկավար Էդնալդո Ռոդրիգեսը, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, հայտնի ֆուտբոլիստներ Նեյմարը, Կրիշտիանո Ռոնալդոն, Լիոնել Մեսսին և ուրիշներ։ Պելեի մահվան կապակցությամբ իր ցավակցությունն է հայտնել նաև Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան։ Այսօր այսքանն ենք նախատեսել, կհանդիպենք արդեն հաջորդ տարում։ MJ News-ի և MJ-ի հեռուստաընկերության տնօրինության անունից շնորհավորում եմ բոլորի տամանորի և Սուրբ Ծնունդի կապակցությամբ մաղթում արևշատություն, առողջություն և բազում հաջողություններ։ Ամենակարևորը՝ խաղաղություն մեր հայրենիքին։ Կհանդիպենք 2023 թվականի հունվարի 5-ին։